Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ֆրանսահայ մեծ շանսոնյեր Շարլ Ազնավուրի ծննդյան օրն է։ Ազնավուրի մասին պատմում, նրա թողաճարանգությունը պահպանում եւ ամբողջ աշխարհում տարածում է Ազնավուր հիմնադրամը։ Իմ հյուրն է Ազնավուր հիմնադրամի փոխտնօրեն Կարինե Էվոյանը, բարև ձեզ, Տիկին Էվոյան, շնորհակալ եմ հրավերին ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Էվոյան, նախ սկսենք Ազնավուր հիմնադրամի հիմնադրման, ստեղծման եւ առաքելության մասին խոսենք եւ հետո արդեն անցնենք մնացած ընթացիկ ծրագրերի մասին, որտեղ դրանք գիտեմ որ բազմաթիվ են։ Սիրով, Ազնավուր հիմնադրամը ստեղծվել է 2016 թվականին Հայաստանում Շարլ Ազնավուրի եւ որդու Նիկոլա Ազնավուրի կողմից։ Նպատակն էր շարունակել բոլոր այն ծրագրերը, որոնք Ազնավուրն ինքը նախաձեռնել էր դեռևս երկրաշարժից հետո 1988 թվականից եւ իհարկե նախագծել ու իրագործել նոր ծրագրեր, դրանք կրթության, սոցիալական ապահովության, բարեկեցության ապահովման եւ բնականաբար մշակույթի ոլորտներում են։ Սա է մեր առաքելությունը եւ 2018-ից, երբ Ազնավուրն այլևս մեզ հետ չէր, բնականաբար հիմնադրամի առաքելությունը մեկ կարեւոր առանցքային ճյուղ ավելացավ՝ Ազնավուրի ժառանգության արժեքների պահպանումն ու տարածումն է։ Եվ նաև գիտեմ, որ ծրագրերի մեծ մասը հիմնականում արդասիրական բնույթ են գրում եւ Արցախյան պատերազմի ժամանակ էլ հիմնադրամը մի քանի ծրագրեր իրականացրեց, որպեսզի տեղահանվածներին նաև այն մարդիկ, որոնք տուժել են, օգնություն հասցնեք, օգնեք, որպեսզի կարողանան հաղթահարել պատերազմի դժվարությունները։ Նախքան պատերազմը եւ նախքան պանդեմիան իրականում հիմնադրամը փորձում էր հավասարակշիռ գործունեություն ծավալել, նշածած բոլոր ուղություններով իրականացնելով տարբեր ծրագրեր, բայց սկզբում պանդեմիան ու հետո բնականաբար պատերազմը մեզ տարան շատ ավելի այդ պահին հրատապ կարևոր դեպի ոլորտ եւ միանգամից հիմնադրամը անցավ մարդասիրական օգնության հավաքագրման բաշխման կազմակերպմանը։ Պատերազմի օրերին, երբ անհրաժեշտ էր արագ արձագանք ապահովել, բնականաբար բոլորս աշխատում էինք սննդի առաջին անհրաժեշտության պարագաների ձեռքբերման եւ դրանք համապատասխան թիրախային խմբերին հասցնելու ուղղությամբ։ Դրան զուգահեռ նաեւ փորձում էինք շատ ուղղորդված թիրախային աշխատանք տանել առողջապահության նախարարության հետ, որպեսզի հստակ տեղեկանանք, որ հոսպիտալում որ բուժ սարքավորման անհրաժեշտությունը կա եւ արագ արդեն համաշխարհային ցանցի միջոցով դրա փոխադրումը ապահովել։ Երբ պատերազմն ավարտվեց, արդեն հասկանալի էր, որ առաջին ալիքի զուգահեռ անհրաժեշտ է մտածել նաև զարգացման ծրագրերի մասին։ Այս ժամանակ էր, որ Ելիսայան պալատում, երբ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ընդունեց Ֆրանսահայ համայնքի ներկայացուցիչներին, այդ թվում Նիկոլա Ազնավուրին, Ազնավուր հիմնադրամը ստանձնեց մանդատը Ֆրանսիայում եւ Շվեյցարիայում հավաքագրված մարդասիրական օգնությունը, որը շուրջ 170 տոննայից ավելի էր, տեղափոխել Հայաստան եւ տեղում կազմակերպել դրա աշխումը։ Ինչի արդյունքում 3 ինքնաթիռ եւ 2 նավ տեղափոխել է Բերը դեպի Հայաստան, այստեղ տեղի գործընկերների միջոցով Արցախում, Հայաստանում արդեն կազմակերպել ենք դրա աշխումը։ Եվ Արցախյան պատերազմի այս մարդասիրական օգնության առաջին ալիքից հետո էր, որ հասկացանք, կան տեղահանվածներ, կան վիրավորում ստացած բազմաթիվ անձինք, ում անհրաժեշտ է շարունակական օգնություն, ում անհրաժեշտ է օգնել, աջակցել, ոտքի կանգնել։ Շարլ Ազնավուրի ծննդյան օրվան ընթառաջ Ազնավուր հիմնադրամը ազդարեց Ազնավուրը դասական հնչողությամբ համերգային ծրագրի մեկնարկի մասին, որը համաշխարհային նախագիծ է։ Այն օրերը առաջ տեղ ունեցավ Հայաստանում, այնուհետև կսկսվի արդեն նախագծի համաշխարհային շրջագայությունը։ Տիկին Էվոյան, խնդրում եմ արամասներ ներկայացրեք նախագծի ստեղծման եւ նպատակների մասին, որովհետև սա իր հերթին գիտեմ, որ ելի մարդասիրական բնույթ է գրում։ Մշակութային նախագծերին վերադարձը հնարավոր եղավ միայն արդեն, երբ հաղթահարված էին առաջին խնդիրների առաջին ալիքի այդ հետևանքները։ Նախապատմությունը Ազնավուրը դասական հնչողությամբ ծրագրի կուզենա երկու բառով ներկայացնել։ Էրիկ Բերշոն, ով համաշխարհային հրճակ ունեցող դասական երաժիշտ է, շատ երկար տարիներ աշխատել է Ազնավուրի հետ համաշխարհային դարձյալ հեղինակավոր շատ բեմերի, նվագակցել նրան։ Մի օր Ազնավուրը ուղղակի նրան առաջարկում է դասական սյուիտի, դասական դաշնամուրային սյուիտի վերածել, այն ստեղծագործությունները, որոնք նա դադարել էր ուղղակի իր համաշխարհային շրջագայությունների ժամանակ կատարել։ Բերշոն անում է դա, ստանում է կարճ դաշնամուրային սյուիտ, այնուհետ մտածում, որ կարելի է նաև մի քիչ ավելի լուրջ, ավելի ծավալուն գործ ստեղծել։ Կիսատ է մնում գաղափարը եւ 2018-ի հոկտեմբերի 1-ի գիշերը ես ստանալով լուրը, որ իր հավատարիմ ընկերը, իր ուսուցիչը այլևս չկա, գիշերը Բերշոն ավարտին է հասցնում դաշնամուրային երկրորդ սյուիտը։ Երկրորդ սյուիտի վրա աշխատում ենք արդեն Ազնավուր հիմնադրամի թիմի հետ,
անցնում դրա նվագախմբային մշակմանը եւ պատրաստվում մեծ համերգի, որով պիտի դա ներկայացնենք հանդիսատեսին։ Պատահական չէր իհարկե Երևանի ընտրությունը, այդ ծրագիրը որոշեցինք, որ առաջինը պիտի ներկայացնել եւ սկսել հենց հայկական լսարանից, հայաստանյան լսարանից, եւ անպայման հասույթը ողջ մշակութային այս ծրագրի ուղղել բարեգործական նպատակի։ Այն համերգի ամբողջ հասույթը փոխանցվելու է հիմնադրամի կողմից իրագործվող դրամաշնորներ վիրավորում ստացած զինվորների ծրագրին, եւ գիտեմ նաեւ, որ համերգի բոլոր արտիստները կարծես թե հրաժարվել են հոնորարից, եւ համերգի ամբողջ հասույթը ուղղվում է հենց այդ ծրագրին, որովհետեւ այս պարզվում է փաստորեն, որ համերգի հանդիսատեսը հենց դառնում է նվիրատուն, այո՞։ Այո։ Ծրագրի մասին խոսեք, սա ինչ ծրագիր է։ Համերգի հասույթն ուղղվելու է բիզնես դրամաշնորներ վիրավորում ստացած զինվորներին ծրագրին, որը մշակել եւ իրագործում ենք զինվորի տուն հասարակական կազմակերպության հետ։ Նախորդ տարի, երբ հայտադիմումները բացեցինք, ստացել ենք շուրջ 400 հայտ։ Այդուհետ արդեն մինչեւ օրս ֆինանսավորվել է 24 բիզնես ծրագիր, որոնք ամենատարբեր ոլորտներում են՝ գյուղատնտեսությունից մինչեւ արտադրություն, տարբեր իրերի, եւ մեծ լայն ընդգրկուն աշխարհագրություն ունեն Արցախից Հայաստանի գրեթե բոլոր մարզեր։ Մեզ համար էական է այս ծրագրի շարունակականության ապահովումը, այդ իսկ պատճառով մշակութային համերգային այս ծրագիրը որոշում կայացվեց հասույթի հատվածով ամբողջությամբ ծառայեցնել հենց այս նպատակին։ Ծրագրին միացած երաժիշները, Ազնավուրի հավատարիմ երաժիշներ Էրիկ Բերշոն, Դիդիե Գուազոն, ովքեր ժամանեցին Ֆրանսիայից, Սիմֆոնիկ նվագախումբը, Հայաստանի պետական Սիմֆոնիկ նվագախումբը, ով ծրագրի վրա աշխատել է դեր ակունքներից, ինչպես նաև այլ երաժիշներ, նրանք բոլորը իրենց հոնորարը ուղեցին այս ծրագրին, եւ յուրաքանչյուր ոգ, ինչպես դուք նշեցիք, ով ներկայեր եւ ով տոմսեր գնել, ակամա դարձավ նվիրատու այս գործին։ Դուք ասացիք, որ 400 դիմում եք ստացել այդ ծրագրի համար, դրանցից քանիցն են հաստատվել, ինչ չափորոշիչներ են գործում։ Ծրագրի շահառու կարող էին դառնալ այն անձինք, որոնք վիրավորում են ստացել մարտական ծառայության ընթացքում, վերջին պատերազմի քարորյա պատերազմի եւ կամ անգամ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում, որևէ տարբերակում չէինք դրել։ Առաջնահերթ չափորոշիչը ընտրության իհարկե բիզնես մոդելի, ներկայացված բիզնես նախագծի կենսակայունություններ, որովհետեւ հատուկ կազմված հանձնաժողովը նաեւ այդ չափորոշչով էր ստուգում, արդյոք այն նախագիծը, որ ներկայացրել է կենսակայուն է, կկարողանա ինքնուրույն առաջին ֆինանսավորումից հետո ինքնուրույն ոտքի կանգնել, եւ շատ էական էր, որ փաստացի ֆինանսավորված բիզնես նախագծերը օգնում էին ընտանեկան փոքր ձեռնարկություններ ստեղծել, որովհետեւ բոլոր այն դեպքերում, երբ մենք գործ ունենք տղաների հետ, ում վիրավորումը կաշկանդում է ֆիզիկապես որոշ ժամանակով կամ ավելի երկար ընթացքով, կարևոր էր, որ նրա ընտանիքի անդամները կարողանան միանալ այդ գործին։ Մենք ունենք օրինակներ, երբ գրեթե բոլոր օրինակները ֆինանսավորված ծրագրերի հուշում են հենց դրա մասին, ընտանեկան ձեռնարկություններ են գյուղական կամ քաղաքային համայնքներում տարբեր մարզերում։ Եվ ամբողջությամբ եք ֆինանսավորում, թե մաս առ մաս, ինչպես է գործում այդ ֆինանսավորման կարգը։ Ֆինանսավորման կարգը իրականում ուղիղ կապ ունի ֆինանսավորող նախագծի բնույթից։ Եթե ֆինանսավորող նախագիծը ենթադրում է առաջին շրջանում որոշակի վերապատրաստում հմտությունների ձեռքբերում, բնականաբար ֆինանսավորվում է առաջին փուլում հենց հմտությունների ձեռքբերումը եւ կրթության բաղադրիչը։ Այդուհետ այդ փուլի հաստատումից հետո երկրորդ բաղադրիչների ֆինանսական փոխանցումներն են արվում։ Վերադառնանք համերգին, որտեղ այս համերգը նաև յուրահատուկ էր նրանով, ոչ միայն որ առաջին անգամ են նման մասշտաբի եւ նման փաթեթային մատուցմամբ տեղի ունենում, այլ նաեւ որ Շառլ Ազնավուրի երգերը կատարել է նրա որդու կինը, Քրիստինա Ազնավուրը, մի քանի երգել նաև հնչել է ռուսերեն, ինչպիսին էր հանդիսատեսի արձագանքը, որտեղ նաև Քրիստինա Ազնավուրն էր առաջին անգամ այդպիսի բեմում ելույթ ունենում, այն էլ Ազնավուր։ Շնորհակալ եմ հարցի համար։ Քրիստինա Ազնավուրը հիմնադրամի ստեղծման օրվանից վարում է ու ղեկավարում է հիմնադրամի աշխատանքները որպես գործադիր տնօրեն։ Բացի դրանից, երկար ժամանակ մինչև այդ եւ այս ընթացքում Քրիստինան զբաղվել է երաժշտական գործունեությամբ։ Եվ հատկանշական է, որ երբ Ազնավուրի հետ քննարկումներ են ունեցել, Ազնավուրը մի քանի անգամ նշել է, որ շատ կուզենար իր երկերը թարգմանված տեսնել ռուսերեն ու արաբերեն։ Ինչ որ պահի նախաձեռնել են դա եւ կիսատ թողել։ Վերջին շրջանում, վերջին տարվա ընթացքում ռուսերենի թարգմանության այս նախագիծը նորից եկել է օրակարգ, Քրիստինան դրանով զբաղվել է Երենա Վինագրադովա անվամբ թարգմանչի հետ, եւ փաստացի այս համերգի ընթացքում մենք Ազնավուրի երկու ցանկություն, նրա սկսած երկու նախագիծ ենք փորձել
վերջակետին հասցնել, ներկայացնել հանդիսատեսին։ Առաջինը նրա ստեղծագործությունների դասական մատուցումն է, և երկրորդը Ազնավուրը ռուսերեն նախագծի այսպիսի թիզերային մատուցումը հանդիսատեսին, որը հուսամ հետագայում շատ ավելի մեծ ծավալով կկարողանանք աշխարհի ռուսախոս հատվածին ներկայացնել։ Ազնավուրին դժվար է թարգմանել, որովհետև նա օգտագործում այնպիսի բառեր, տարծվածքներ, որոնք տարբեր լեզուներում տարբեր կերպ կարող են հնչել, որովհետև շատ հաճախ նա նաև ֆրանսերենում հանգային այնպիսի խաղեր է իրականացնում, որ օրինակ նույնիսկ հայերենում արդեն մասնագետների համար դժվար է այդ ամեն ինչը թարգմանել, ինչպես ստացվեց ռուսերենը։ Բարդ աշխատանք էր, որովհետև երբ Ազնավուրն առաջին անգամ տեսել էր Շի երգի թարգմանությունը ռուսերեն, իսկ նա սիրում էր թարգմանությունները ստուգել բազմաթիվ բառարաններով, ճշտումներ անելով, որովհետև բառը ուներ նրա համար էական, ամենակարևոր նշանակությունը, այդ ժամանակ էլ գուցե նրա բծախնդրությունը ինչ-որ պահի ընդհատել էր այդ ծրագիրը։ Դրա համար շատ կարևոր էր, որ այս փուլում այն թարգմանիչը, ով ընտրվեց երգերի թարգմանության համար, արդյունքում հետևողականեր ինքն էլ գերբեց բծախնդիր, և քանի որ Քրիստինա Ազնավուրը ամեն դեպքում լիարժեք տիրապետում է ռուսերեն լեզվին, կարողացավ վերահսկել նաև թարգմանության որակի այդ հատվածը, որպեսզի հնարավորինս Ազնավուրի խոսքին մոտ հնչի յուրաքանչյուր դարձված գուարտայտություն։ Եվ խոսենք եւս մեկ այլ ծրագրի մասին, Ազնավուր կենտրոնի։ Մի քանի տարի առաջ հայտարարվեց այդ ծրագրի մեկնարկի մասին, հիմա ինչ փուլում է, եւ նաեւ հեռուստատեսողների համար մի քիչ մանրամաս ներկայացնենք, սա ինչ ծրագիր է իրենց ենթադրում։ Որտեւ գիտեմ, որ սա կարելի ասել Ազնավուրի վերջին նախաձեռնություններից մեկն էր, որը նա սկսեց եւ հիմա դուք շարունակում եք։ Ազնավուր կենտրոնը Ազնավուր հիմնադրամի խոշորագույն մշակութային նախագծերից մեկն է, որի վրա աշխատում են միջազգային տարբեր թիմեր, որովհետև այս կենտրոնը իր մեջ ներառելու է թանգարանը, արտիստի և կրթամշակութային կենտրոն։ Թանգարանը լինելու է ինտերակտիվ, տեխնոլոգիապես գերհագեցած, ժամանակի բոլոր պահանջներին և անգամ ժամանակի կանխատեսումով հնարավոր բոլոր պահանջներին համապատասխանող։ Ծրագրի մեկնարկի մասին մենք հայտարարել ենք դեռևս 2018-ին Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի օրերին, երբ ներկային նախագահ Մակրոնը, նախագահ Սարգսյանը, այդուհետ անցել ենք արդեն աշխատանքի մանրամասների վրա կենտրոնանալուն։ Այն փուլում, երբ մենք պիտի անցնենք կոնկրետ վերակարգավորման շենքի համապատասխանեցման աշխատանքներին, վրա հասավ պանդեմիան և այդուհետ արդեն պատերազմը, ինչը բնականաբար մի փոքր հետաձգեց և երկրորդ պլան մղեց մշակութային անելիքները։ Այս պահին կարող եմ ասել, որ հայեցակարգը թանգարանի արդեն իսկ մշակված է, իսկ հայեցակարգի վրա աշխատում է Նատալի Քրինյեղը, ով համաշխարհային ճանաչում ունեցող սցենոգրաֆ է և այնպիսի հանրաճանաչ ցուցահանդեսներ աշխարհում կազմակերպել, ինչպես Քրիստիան Դիորիններ, մի շարք այլ ցուցահանդեսներ եւս։ Արխիվների վրա աշխատանքը, բոլոր ցուցանմուշների վրա աշխատանքները զուգահեռ տարվել են եւ հասցվել ավարտին։ Այս փուլում բոլոր նշած աշխատանքների արդյունքների ամփոփումն ենք անում, որպեսզի հնարավորինս շուտ ներկայացնենք հանրությանը այդ մեծ անակնկալը։ Երբ պատրաստ կլինի, կարող եք նշել որևէ տարեթիվ։ Նպատակ ունենք մինչև Շարլ Ազնավուրի 100-ամյակ ավարտին հասցնել մշակութային մի շարք խոշոր նախագծեր, որոնցից մեկն էլ հենց Ազնավուր կենտրոնինն է։ Ազնավուրի մեծ երկրպագունները հենց հիմնականում հայերն են, և հատկանշական է, որ Ազնավուրի ժառանգության մասին խոսում են ոչ միայն Ազնավուր հիմնադրամում, այլ նաև Հայաստանում տարբեր ընկերությունների միջոցով, և նաև վերջին շրջանում, վերջին տարիներին նրա գրքերը սկսվեցին հայերեն թարգմանվել, հենց նրա հեղինակած գրքերը։ Տիկինևան, ինչ եք կարծում, ընդհանուրորեն ինչպիսին է Հայաստանի որպես պետության կամ հայ ժողովրդի վերաբերմունքը Ազնավուրի թողած ժառանգության հանդեպ, մենք կարողանում ենք այն տարածել ամբողջ աշխարհում և զարգացնել։ Ազնավուրը բազմապրոֆիլ արտիստ ու մարդեր, երգահան, կինոդերասան, բանաստեղծ, դիվանագետ և գրող։ Շատ ուրախալի է և շատ ողջունելի է, որ Հայաստանում ևս այս նախաձեռնությունը, այս նախաձեռնությունը լայն ընդունելություն և աջակցություն ստացավ, և փաստորեն հասարակությունը ևս շատ պատրաստ էր ընդունել հայերեն թարգմանությամբ նրա ստեղծագործությունները, ճանաչել նրան, որովհետև դրանք մեծ մասամբ ինքնակենսագրական են, իսկ Ազնավուրի ուղին, Ազնավուրի փորձը օրինակելի են և պիտի ճանաչելի լինեն մարդկանց կողմից։ Տիկինևան, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։
Արգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ իմ հյուրներ Ազնավուր հիմնադրամի փոխ տնօրեն Կարինե Եվոյանը, Շառլ Ազնավուրն այսօր կդառնա 98 տարեկան, նա մեզ ապրեցրել է իր երգերով, ստեղծագործություններով ու ֆիլմերով, նա ստեղծագործում ու երգում էր, քանի սիրտը բաբախում էր, Ազնավուրն ասում է, ես ձեր չեմ պարզապես տարեցեմ, իր վերջին դուրը գրքում նա խոստովանում է, որ երբ նստում է գրասեղանի առաջ ու գրում երգի բառերը, չի զգում, թե ինչպես է ժամանակը թրջում, քաղցի ու ծարավի զգացում չի ունենում, մոռանում է արտաքին աշխարհի մասին ու կենտրոնանում, քանի որ բառի հետ խաղ չես անի, հենց այնպես, ոտ չես կրակի կամ հանգավորումը լավն է կամ ոչ, երրորդ տարբերակը չկա։ Կհանդիպենք։